Ես ուզում եմ քեզ պահեմ։ 20 վայրկյան։ Բացվեք էլի ժողով։ Բացվեք, թեմա է։ Թեմա չի, ձեր պահվածքն է։ Ահա, հարց չկա։ Ձեր համար է թեմա։ Իմ համար։ Բա թեմա չի ձեր համար։ Չգիտեմ, ցանկացած տղայի համար այդ պահվածքը թեմա կլիներ։ Որ պահվածքը։ Ձեր պահվածքը, հեսա կդնեմ, կտեսնեք։ Մի դրեք տեսնենք, էլի։ Խնդրեմ։ Հենց հիմա, թող ավարտեմ։ Լրագրողներին հայհոյում եմ ես։ Այո, լրագրողներին հայհոյում եք դուք։ Բարի, խնդիր չկա։ Մի վայրկյան։ Բայց նես պահեք, որ լսվի, էլի։ Հա, սպասեք։ Սպասեք, սպասեք։ Ժողովուրդ, մի հատ էս ինտերնետը նայեք, էլի։ Մի վայրկյան, հենց հիմա կդնեմ։ Գյումրու ընտրությունների կոնտեքստում ես եմ այսօր աստղ, էլի, համար 1։ Չէ, բայց Բայց ինչ կա Գյումրու ընտրությունների հետ կապված։ Լավ է, ԿՊ-ի համար լավ արդյունքներ էր։ Մի հատ լսեք։ Որ արդյունքը։ ԿՊ-ի համար ցանկացած արդյունքներ լավ։ Այո, ապա չէ, լսեք, չէ, լսեցրեք մարդկանց։ Մարդիկ պիտի գնահատական տան։ Մարդիկ լսում են, կա, դուք լսեք։ Հա, չէ։ Դուք լսեք, նո կասկած։ Չէ, չէ, դրեք այդտեղ, չեմ կասկածում։ Թող մարդիկ լսեն։ Դուք պիտի լսեք ձեր։ Մի դրեք ականջիս մեջ, էլի խնդրում եմ ձեզ։ Ես իրավունք չունեմ ձեր ձեռին կպնեմ հիմա։ Բայց կպնում եք։ Բայց ես հայհոյում էի։ Բա ինչ էիք անում։ Բայց Բա ինչ էիք անում։ Դու էր արանքը։ Չէ, լուրջ էլի, ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Փողոցում ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Քո հետ ամեն ինչ նորմալ է հիմա։ Ձեր հետ ամեն ինչ նորմալ է։ Իմ հետ ոչ։ Ասեմ խի։ Ինչի։ Ես ասենք դու ինչ ես խոսում հիմա իմ հետ։ Ես ձեր արարքի մասին եմ խոսում։ Ես լրագրողներին վիրավորել եմ։ Բայց վիրավորանք չի։ Ձեր շրջապատում հայհոյանքը ինչ է, կոմպլիմենտ։ Իմ ընտանիքը ինչ կապ ուներ հետը, որ դու իմ ընտանիքն ես խառնում այդ կոնտեքստի Մի վայրկյան, այդ մարդիկ էլ են, չէ՞, ընտանիքի անդամ։ Դու հիմա։ Այդ մարդիկ, ում դուք հայհոյել եք, ընտանիքի անդամ չէ՞։ Չէ, չէ։ Մի հատ հանգստաց լինում մի հատ։ Մանդատը վայր եք դուք դնելու ձեր պահվածքի համար։ Դուք մանդատը վայր եք դնելու ձեր պահվածքի համար։ Դե սպասենք, հենց հիմա հրաժարվեք ձեր մանդատից։ Ինչի համար։ Որովհետև բարոյական բոլոր նորմերով և որպես պատգամավոր նաև պարտավոր եք ձեր մանդատը վայր դնել։ Անի ջան, բարոյական տես մի վայրկյան էլի, ներողություն, բարոյականության տեսանկյունից, Անի ջան, հենց հիմա բարոյականության սահմանները դուք եք խախտում, հիմա այդ թվում նաև որպես լրագրող։ Ինչը, որ պահանջում եմ ներողություն խնդրեք իմ գործընկերներից։ Ինչի համար։ Հայհոյելու համար ինչի համար։ Ո՞ւմ հայհոյել։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Ի՞նչն եմ լսել ես։ Դուք լսեցիք ձեր հայհոյանքը։ Հələ մի հատ էլ դրեք։ Լավ էլի։ Փոխանակ ներողություն, այդքան Անի ջան, մի հատ հələ մի հատ մի վայրկյան էլի խնդրում եմ, հասկացանք։ Բայց հասկանում եք, որ դուք ինձ անհարմար դրության մեջ եք դնում։ Հիմա այսքան կամերայի հանդեպ, թողեք, ես խոսում եմ այս մարդկանց հետ։ Պարոն Ղալումյան, ախր Հիմա եթե ես սխալ կլինեմ, զարմանում։ Ինչի՞ց եք զարմանում։ Ձեր շրջապատը ԿՊ-ն է, ԿՊ-ն, սա ԿՊ-ն է։ ԿՊ-ն է, պարոն Ղալումյան, դուք գնացեք, էլի խնդրում եմ ձեզ։ Պարոն Ղալումյանի խոսացրեք հիմա։ Չէ, դուք պիտի ձեր արարքի համար ներողություն խնդրեք։ Հա, հա, հա։ Մանդատը վայրեք։ Մի հատ, մի վայրկյան, էլի սպաս, ինչ եք անում, դուք ինչ եք սարքել այստեղ։ Դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք սարքում, քան այս մարդիկ են անում։ Իրանց խաղն եք խաղում հենց հիմա։ Բոլորդ։ Անի ջան, մի հատ էլ ասա։ Մի հատ էլ եմ ասում, նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես պատգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, որպես տղա պարտավոր եք ներողություն խնդրել, մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մի վայրկյան, մանդատն էլ վայր պիտի դնեք։ Պիտի կողմնորոշվես։ Ասեցի, այդ երեքը միասին պիտի անեք։ Այդ սաղ միանգամից իրար հետ։ Հա, սաղ միանգամից իրար հետ։ Այդ հայհոյելը գիտեք, դրա հետևանքները չգիտեք։ 26-ին իշխանությունը փոխվել է, էլ խեմ ես մանդատս վայր դնում։ Ա, 26-ին իշխանությունը դրա համար եք խմած։ Խմած ինչ կապ ունի։ 26-ին իշխանությունը փոխվելու է, դրա համար եք խմած։ Դու ինչ ես խոսում իմ հետ հիմա։ Ինչի համար։ Ինչի համար ես խոսում այդքանը։ Բա ինչ ասեմ։ Ինչի համար ես դու այդքան բան անում, ուզում հասկանամ տրամաբանությունը քո արածի, էլի։ Հա, դուք բայց Ուզում հասկանամ տրամաբանությունը, էդա ճշմարտությունը քո արածի կոնտեքստում, որպես դրանից եք տխուր, դրանից եք տխուր։ Մի րոպե, դուք պատգամավորին հարվածում եք, անձեռնմխելություն ունի։ Լավ, խուլիգանություն ես անում, արդեն լուրջ եմ ասում։ Մի արա, մի արա, մի արա։ Հա, ինձ բռնել են, ոչինչ, հա։ Չէ, մենք վաղը շարունակ։ Մի արա, Անի, լուրջ եմ ասում, մի արա։ Եվ պարոն Գաբրիելյանը կխնդրի, եւ լուրջ եմ ասում, մի արա։ Եվ պարոն Գաբրիելյանը, բայց հիմա Ժամը խոսում եք, էլի։ Անի, Անի, երբ որ մի արեք, լրագրողների մի արեք, մի խանգարեք։ Անի, Անի, տգեղ ա, պրոստը տգեղ ա, քո արածը, պրոստը տգեղ ա։ Պրոստը տգեղ ա քո արածը։ Ինչն է իմ արածը տգեղ։ Ձեր արածը տգեղ չի, իմ արածը տգեղ ա։ Պրոստը տգեղ ա։ Всё։ Այդքան ուժ գտեք, Անի ջան, վաղը կլինի այդքան ուժ գտեք ձեր մեջ, այդքան ուժ գտեք ձեր մեջ, ներողություն խնդրեք ձեր արարքի համար։ Ո՞ր արարքի համար։ Դուք պատկերացնում եք, ասում եք 26-ին չեք լինի իշխանության, բա 26-ին չեք լինի իշխանության, փողոց դուրս կգաք ձեր արարքի համար, ձեր արարքի համար ձեր ինչ անել է։ Վաղը, Անի ջան, վաղը, վաղը, իմ ազգային ժողովում է, միշտ կարա իրան մոտ։ Ճանապարհ տվեք, մենակ դուք եք անցնում, ինչ եք անում։ Ինձանից հեռու, հեռու ինձանից ասեցի։ Մետրերով հեռու ինձանից։ Մերի։ Հիմա դու ավելի վատ, հիմա դու ավելի, հիմա դու ավելի վատ բան ես։ Հիմա դու ավելի, հիմա դու ավելի, հիմա դեռ թողես։ Խնդրում եմ։ Խնդրում եմ քեզ։ Բայց որ կողեդ կնայես կտնես որ Ինձ խնդրում եմ, արի որ կողերդ կնայես կտնես որ դու հիմա ավելի վատ բան ես անում, քան թե ես կարայի անեի։ Ասենք ինչ եք ուզում, այ Խնդրում եմ ինձ ուղեկցես, արի։ Անի, խնդրում եմ, էլի վաղը Բարև ձեզ, մի բան ասեմ, էլի ձեզ։ Դուք էլ եք խմած, էլի հեռու անցեք։ Ո՞վ է խմած։ Դուք։ Արդեն ես գործ եմ անում։ Ասում եք մարդը խմած։ Ասեք խմած։ Գիտեք, ձեր գործընկերը շատ վատ արարք է կատարել, բայց ես արդեն իր անվտանգության համար էլ եմ մտածում։ Այ մարդ, մի թողեք հանգիստ ինձ, մի վայրկյան ընկեր արա։ Դուք ինձ հիմա ավելի անհարմար վիճակ։ Որ ինձ ասեք, ես որ կողմ գնամ։ Անի, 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 մի րոպե։ Ով եք ընդհանրապես հեռուլը։ Ոչ մեկը բան մի ասեք։ Անի, մի վայրկյան խնդրում եմ, էլի։ Ընկեր, կլինի գնանք սաղստուց հիմա։ Թող ես մարդը լրագրող է, հարցեր է տալի, վատ եմ պատասխանում, ճիշտ եմ պատասխանում, ինչ կապ ունի, խմած եմ, խմած չեմ։ Այ քեզ բան։ Մի հատ հանգստացի, դու էլ գնա այն քո գործիդ կապից դուց։ Նախ ինչի եք այս վիճակում, եւ էլի եմ Որ վիճակում։ Փողոցից դուրս եկեք, փողոց Հա, էդ եմ անում իրականում, էլի եմ ես եմ կրկնում։ ռեգուլյուրովկա անում։ Եվ էլի եմ կրկնում, ներողություն չեք խնդրում։ Փողոցից դուրս Հա, էդ եմ, լրիվ էդ եմ անում։ Բիլեն, ներողություն չեք խնդրում։ Ումից։ Լրագրողներից ում հայհոյել եք, հանրությունից ով այդ հայհոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք ու եւս մեկ անգամ մենք լսենք։ Կլինի գնաք դուք սաղդ այն կողմի վրա։ Խնդրեմ, գոնե փողոցից Կլինի դուք գնաք սաղդ այն կողմի վրա, մի հատ։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա Անի ջան։ նախ ինչու այդքան Ինչ ես ուզում դու ինձան, ինչ ես, մանդատը վայր ինչ ես ուզում։ Դու ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, Հա, բայց մանդատը դուք ինչ ես ուզում հիմա։ Մանդատը պիտի վայր Անկապ բաներ ես անում, հասկանում ես։ Անկապ բանը ո՞րն է։ Անկապ բանը ո՞րն է։ Լուրջ անկապ բաներ ես անում։ Իմ գործընկերների մասին եմ հարցնում, անկապ բան է։ Անլուրջ բաներ ես անում, անիմաստ բաներ ես անում։ Լուրջ, ասենք, քեֆը լավ մարդուն հիմա բռնել ես, քո մոմենտով տես թեմա ես եփում, յանի վրոձի ինչ Բայց էլի։ մի վայրկյան է, քեֆը Վրոձի ինչ էլի։ Եթե դες Ինչ ես քեֆը դու լավանում է ու սկսում եք հայհոյել, ուրեմն դուք Ոնց հայհոյել, սուտ ես ասում հիմա, կներես։ Վաղը տնային տեսանյութը, պարոն Գաբրելյան, եկեք վաղը տեսանյութը նայենք։ Բան Հակոբյան, կլինի գնանք այն կողմի վրա։ Ես իմ ես եմ պրոբլեմի մեջ եմ գնելու ձեր տրամաբանության։ Տեսանյութը նայենք։ Ես իմ պրոբլեմի տերն եմ։ Դու գնացեք սաղը կոմի վրա, թող ես այդ մարդկանց հետ շփվեմ։ Մեքենայի տակ կընկնեք։ Սխալ, ճիշտ, ես կշփվում եմ։ Դուք խի խառնում, հասկանում եք, դուք ավելի շատ ինձ վատություն եք անում։ Յանի ինչ։ Յանի ինչ էլի, դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք անում հիմա իմ համար։ Հիմա Անին, հա։ Անին, մեր ընկերին, հա, սա գիտեն ոնց է, ինչ բան, դուք կողից գալի, յանի ինձ փրկում եք Անի ձեռից։ Ինչի համար։ Մի հատ անցի քլուս։ Անին չի կարող ձեր նման մարդկանց ընկերը լինել։ Հա։ Ես չեմ կարող։ Այսինքն։ Ես չեմ կարող ձեր նման- Այսինքն։ Ես չեմ կարող հայրենիք հանձնածների ընկեր լինել։ Ես չեմ կարող Այսինքն։ հայհոյողների ընկեր Այսինքն։ լինել։ Այսինքն հենց այսինքն ինչ լսեցիք։ Ինչ։ Ինչ լսեցիք։ Հələ մի հատ է կրկնի այդ ասածդ։ Վիլեն, Ոնց ինչ Վիլեն։ լսեցիք։ Վիլեն չի, պարոն Գաբրելյանը քո համար։ Ինչ, ինչ։ Չէ, իմ համար արդեն Վիլեն է։ Ոնց արդեն Վիլեն է։ Բա մինչև այդ ինչ էր։ Մինչև այդ գուցե որպես պատգամավոր պարոն Անի ջան, Գաբրելյան։ բան չկա քո հետ խոսալու, ամենայն անկեղծությամբ, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Նայ, քո համար այսքան ժամանակ դիմացա ձեն չարենցի, քեզ գնահատական, ասես ուշադիր նկարի, քեզ գնահատականը տալու է այնուամենայնիվ, հանրությունն է տալու։ Ինձ ու քեզ, ինձ ու քեզ հանրությունն է տալու։ Դու չես դատավճիռ կազմողը։ Քեզ չէ։ Ձեզ ասացի, պարոն Գաբրելյան։ Մեզ, ինձ ու քեզ։ Դուք նեղվում եք Տգե- քեզից ու դուք նեղվում եք մի վայրկյան, դուք նեղվում եք քեզից ու ձեզից, բայց չեք նեղվում ձեր հայհոյանքից, այդ նորմալ է։ Որ հայհոյանքից։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Բա որ ես լրագրողին հայհոյել եմ, դու խիս կան ես 2 ժամ աստեղ խոսում։ Որովհետև դուք դրա համար պիտի պատասխան տաք։ Որովհետև Դու կայնել ես պատասխան ես պահանջում ինձանից։ Այո, Նայած ինչ որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն ես դու, լուրջ եմ ասում։ Մի իսկականից արա, մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, հերիք է։ Պարոն Գաբրելյանը ձեզնի սաղից 7-ի գիտի, ում հետ ոնց ինչ։ Ընկեր, հասկացանք, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք։ Ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն է պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք բռնել, սենսացիան աշխատացնում ենք, էլ ինչ վատ է։ Չորնի պիար, դոժի պիար։ Փաշինյանն էլ է տենց մտածում։ Չորնի պիար, դոժի պիար։ Անի, խնդրում եմ։ Ինչ ուզում ես։ Հիմա կլինի վերջ։ Դու ստացար քո ուզածը։ Ես որևէ բան չէի ուզում։ Շոու էր։ Դուք մի րոպե, Եկեք վերջ։ Էլի տեղով։ Всё, всё, Շոու եք, տեղով շոու եք։ Լավ, ես չեմ սադրվելու։ Մի արա, խնդրում եմ, Անի։ Անի, խնդրում եմ, մի արա, Անի։ Մի արա, խնդրում եմ, էլի։ Իշկան արեցինք հերիք այսօր, էլի։ Խնդրում եմ քեզ, ընկերական պրոստը։ Իշկան արեցինք հերիք։ Պաստվեցի, դու ինձ պաստվեցիր, բայց մի երկարացա էլ։ Պրծանք։ Իշկան արեցիր հերիք է։ Բայց հետաքրքիր պաստվեցիք, որ 26 թվականից Պաս եմ, եք անցնելու։ պաս եմ տալիս։ Շատ հետաքրքիր պաս է, շատ հետաքրքիր պաս էր, որ 26 թվականին, որ 26-ին չեք անցնելու, շատ հետաքրքիր պաս էր։ Ինձ ճանաչում ես, չէ՞։ Խնդրում եմ քեզ, հերիք է, էլի։ Պրծանք, всё։ 100.000 դոլար տուգան է։ 100.000 դոլար տուգան է։ Գնացի, գնացի, գնացի։